Պարոն Զաքարյան, իշխանությունը շարժվում է դեպի Եռաբլուր իր երթով։ Ինչ եք կարծում, կրակելու են Եռաբլուրի վրա։ Ճիշտն ասած, դավաճաններից ամենի սпасելի է, բայց կարծում եմ, որ այդքան իրանց գիտակցությունը կաշխատի, որ դա կլինի իրենց ռոպեական վերջը։ Եթե նման սադրանքի գնան, ինչպես տեսնում եք, այստեղ հավաքվածներից ոչ ոք զինված չի, մեր զենքը մեր պատիվն է և մեր արժանապատվությունն է։ Այնպես որ, բայց դե մարտի 1-ի կազմակերպիչներից, որ ասենք այդպիսի բան չենք սպասում, դա էլ սուտ կլինի։ Ինչպես հանգիստ մարտի 1 կազմակերպեցին, ինչպես կոտորեցին մեր 5000 ազգի սերուսկին, այնպես էլ հնարավոր է, որ այո, այստեղ է սադրանքները, արդեն փորձում են, սադրիչներ արդեն հայտնվում են։ Փառք Աստծո, ոստիկանությունը արագ գործում է և սադրիչներին ամենայն դեպս մինչև այս պահը հասցնում են հեռացնել, որտև ծնողներին էր մեկ եկել քաշքշում, զոհվածներին, հասցրեցին տանել, որպեսզի այստեղ ավելորդ քաշքշուկ չլինի։ Մենք չենք եկել այստեղ քաշքշուկ անելու, մենք եկել ենք այստեղ մեր պատիվը, արժանապատվությունը, մեր զոհվածների, ուրեմն այս սրբավայրը պաշտպանելու, իշխանություն կոչված սրբապիղծ դավաճաններից։ Պարոն Զաքարյան, մեր հայրենիքը որտեղից է սկսվում։ Այսօր Նիկոլ Փաշինյանը ուղերձով դիմեց և ասաց, որ սահմանը բերվում է այնտեղ, որտեղ միջազգայնորեն ճանաչված է, հա, որպեսզի անվտանգությունը պահպանվի։ Մեր հայրենիքը սկսվում է Քուր գետից, որ ցավոք սրտի այսօր մեր ձեռքում չի, այս կողմն եմ ասում, և ցավոք սրտի այսօր նույնիսկ վերջին 30 տարվա մեր այս տղաների արյունով և կյանքով ձեռք բերված հայրենիքի սահմանները նույնպես նեղացվեցին, հանձնվեցին դավաճանաբար, և այդ պրոցեսը այնքան կշարունակվի, քանի դեռ կան մոլորյալներ, ովքեր որ աչքերը փակել են այս ամեն ինչի վրա, և նրանք էլ ձգում են իրենց իշխանության այդ հոգևարքը, որպեսզի հասցնեն ավելի շատ տարածքներ հանձնել թշնամուն իրենց տերերին։ Իրավիճակի ելքը որն եք տեսնում։ Իրավիճակի ելքը, որ հայը դաթարի հետին խելքով, հա, որ ասում են հայի հետին խելքը, որ ոչ թե նոր ընկերներից մեկը Արամը Խանզադյան, մեր հայտնի Սերո Խանզադյանի թորը լավ ասեց, մեզ ոչ թե թելերյաններ են պետք, մեզ բաղրամյաններ են պետք, որ ոչ թե հետո հետևանքները վերացնեն, այլ թույլ չտան տեղի ունենա այն, ինչը որ այսօր տեղի ունենում։ Հիմա շատ է ուշացած որևէ բան փրկելու հնարավորություն տեսնում եք։ Երբեք փրկելու, քանի դեռ վերջին հայը շնչում է, երբեք ուշ չի։ Եթե հիշում եք 15 թվականին մտածում էին, որ վերջ, վերջացավ հայությունը, այսօր մենք կանք և նույնիսկ հաղթանակ ունեցանք 26 տարի առաջ, ցավոք սրտի հաղթանակը այն ժամանակ այսօրվա դավադիների հոգե հայրերը այդ հաղթանակը ստորագրեցին, ոչ թե հաղթակ կապիտուլացիա ստորագրել տվեցին, այդ ստորագրել տվեցին ինչ-որ մի հրադադար կոչված այսպիսի, նույն էլ հիմա չէ, իբրև թե հրադադար է, դա իրանց ուրեմն գործելավոչն է, քանի որ չնայած այս անգամ թշնամին մեզնից խելոք գտնվեց և հրադադարը վերացեց կապիտուլացիայի։ Բացառում եք, որ այնուամենայնիվ այսօր Նիկոլ Փաշինյանը Եռաբլուր կսողոսկի։ Գիտեք ինչ, հենց միայն այն փաստը, որ այստեղ այսքան հազարավոր մարդիկ հավաքվել են, որպեսզի թույլ չտան դա տեղի ունենա, արդեն ինքնին խոսում է, թե ինքը ինչ կարգավիճակում է հիմա։ Եվ այսօր նոր արդեն պատմում են, որ հյուղերում այդ գազելները նույնիսկ որ գնացել են մարդկանց, որպեսզի հավաքեն վերել, Էջմիածնի գյուղերից մեկի անունտվեցին, մոռացա, որ մարդիկ են դուրս եկել և այդ գազելը շրջել են։ Այնպես որ քիչ-քիչ, ոչինչ, մարդիկ ուղղակի չեն ուզում ընկալեն, որ խաված են շատերը, որտեղ այսպես դաժանաբար խաբվել, այսպես հայրենիքը վաճառել և իրենք էլ ակամայից մեղավոր են իրենց զգում, որ մասնակցել են այդ պրոցեսին, բայց ոչ իրենց մեղքով, շատերի, որտեղ միամտաբար հավատացել են։ Կարելի ասել, որ թշնամին ավելի խելոք գտնվեց, մեր մեջ ներդնելով իր ուրեմն իր ընկերներին, որոնք էլ որ հասնելով իշխանության կատարեցին այս ազգադավ ծրագրի այս առաջին մասը, սա առաջին մասն է, շարունակական է և դրա համար, որ ասում են օր առաջ, ես կասեի 3, ոչ թե օր առաջ, 3 առաջի օրը, իրական սկո օր, որ այսօր հարտարել են, ես սկո օր համարում եմ, ընդհանրապես չեմ սիրում սկո օր,
բայց քոր համարում եմ նոյեմբերի 10-ը դա հայոց պատմության մեջ չլսված դավաճանության, չլսված դավադրության, ուրեմն օրը եւ պատմության գրքերում իրենց անունները որպես հոմանիշ գրվելու են դավաճան բարիկում։